փոթորիկն իսկական հրավառություն է։ Քամի, ամպրոպ, կայծակ, աղմուկ, ծառերն են ընկնում։ Հա, ճանապարհը փակ է, տատիկն էլ չի կարողանում քաղաքացնել։ Գնում եմ հետախուզման, իսկ դուք թիմը հավաքեք։ Ճանապարհին 9 ծառ կա։ Մեկը շատ մեծ է, բացի այդ խորը ջրափոս կա։ Գետն էլ վնասել է կամուրջը, պետք է նորոգել։ Աշխատանքը շատ է, մեզ տորն ու թրակն են պետք։ Գնաց են, անձրևից հետո երևի 7-րդ երազն են տեսնում։ Ստիպված ենք արթնացնել։ Սեղմիր դրանց էլ կոճակն ու մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Ես ինչ գտա։ Հա? Կոպեկ։ Սա ինչ-որ մեկինն է, արի տեղը դնենք։ Այս թփուտների մեջ ոնց են իրենց կոպեկը գտնելու։ Եթե ուզում եք, կարող եմ սկանավորել ու մատնահետքերով գտնել տիրոջը։ Սկանավորում, վերլուծում, մատնահետքեր չկան, գտածոյի մոտավոր տարիքը 300 տարի։ Ուրա! Մենք հին մետաղադրամ ենք գտել։ Արի էլի փնտրենք։ Մեկ էլ տեսավ լիքը թանկարժեք իրեր գտնենք, գանձ է։ Մի խոսքով ոչ մի գանձ էլ չգտանք։ Ով ասաց, բոլոր իրերը շատ հին են ու արժեքավոր։ Ժամանակին այնտեղ մի գյուղ կար։ Իսկ այնտեղ կարող են գանձեր լինել։ Ով գիտի, բայց սրանք պետք է մասնագետները զննեն։ Ես ծանոթ հնեաբաններ ունեմ։ Հիմա կզանգեմ ու կխնդրեմ, որ պեղումներ կազմակերպեն։ Իսկ չի լինի մենք ինքնուրույն փորենք։ Պետք է շատ զգույշ գործել, որ գտածոները չվնասվեն։ Երանի հնեաբանները շուտ գան։ Մինչև նրանք հասնեն, գնացինք Կատյա։ Ուր? Ոնց թե ուր։ Փորելու։ Շատ զգույշ։ Չխփես, խնդրում եմ, չխփես։ Բրավո։ Ընկերներ, շտաբ ձեր օգնությունն է պետք։ Մեզ մոտ պեղումներ են։ Բա գնդակը։ Հետո կգտնենք թրակ։ Չմոռանանք վերացնել թաքստոցը։ Ոչինչ չեմ տեսնում։ Դո, կանգնիր այնտեղ, խնդրում եմ։ Լուսավորիր։ Լավ է, բայց դեռ մութ է։ Անկի։ Գերազանց է։ Ուրեմն այսպես, տորը հանում է վերին շերտը, բուլը հողն է հեռացնում, ձեռն ամեն ինչ մանրակրկիտ նկարում է։ Իսկ ես։ Դու դրակ ամենադժվար գործն ես անելու։ Բայց ես նկարել չգիտեմ։ Սա փոշին մաքրելու համար է։ Պետք է շատ զգույշ աշխատել, որ ոչինչ չվնասենք։ Պատրաստ եք։ Այո։ Տուրբոզավրեր առաջ։ Ինչ գտա։
տար։ Արագ ցույց տուր։ Հիմա կիմանանք, թե ներսում ինչ կա։ Գիրք, այդքան բան, ինչ է իզուր փորեցինք։ Հեչ էլ իզուր չի։ Հին գրքերում անցյալի մասին արժեքավոր տեղեկություններ կան։ Գիրքը կտանենք տատիկին, իսկ նա կփոխանցի իր ծանոթ հնեաբաններին։ Տատիկ, իսկ գրքում ինչ կար։ Հիմա կպատմեմ, բայց նախ թխվածքը փորձեք։ Համից չես կշտանա։ Տատիկ, առաջ նման համեղ բաներ չէիր պատրաստում։ Որովհետև բաղադրատոմս չունեի։ Էդ ինչ բաղադրատոմս է։ Դա շատ հին բաղադրատոմս է։ Այսպիսի թխվածք կերել են մեր տատիկների տատիկներն ու պապիկների պապիկները։ Իսկ որտեղից ես գտել։ Մի շատ հին խոհարարական գրքից։ Ահա թե ինչ գիրք էր։ Իրոք որ, իսկական գանձ։ Ուզում ես նոր սերիալներն առաջինը դիտել։ Սեղմիր գրասվեր կոճակը։ Լավ, ձեզ խելոք կպահեք։ Ես 3 օրից կգամ, իսկ մինչ այդ նորամորա քույրը կհոգա ձեր մասին։ Ավտոբուսը։ Հիմա գնացքից չեմ ուշանա։ Վայ, սա ում ճամպրուկն է։ Հաստատ տատիկինն է։ Մոռացավ հետը վերցնել։ Այո, բարդ իրավիճակ է։ Բայց մի տխրեք, հիմա կկանչեմ տուրբոզավրներին ու մի բան կմտածենք։ Ու տատիկը ճամպրուկը մոռացավ, իսկ նրա բոլոր իրերն էստեղ են։ Մի օր ինձ հետ էլ նման բան պատահեց, մոռացա նախաճաշել ու… Տորը, պատմությունդ հետո կպատմես լավ, հիմա ժամանակ չկա։ Կարելի է շրջանցել գնացքը և հաջորդ կանգառում վերադարձնել ճամպրուկը։ Բայց դրա համար պետք է գետի մյուս կողմն անցնել։ Ես գիտեմ, թե ինչ է պետք։ Տուրբոզավրեր դեպի գետ։ Կկառուցենք ցատկահարթակ ու դոն կցատկի գետի վրայով։ Տոր հողի մեջ անցքեր փորիր։ Անկին շինանյութերը կբերի։ Տրակն էլ կսարքի ցատկահարթակը։ Տուրբոզավրեր, առաջ։ Կատյա, Պետյա, նստեք, կապեք ամրագոտիներն ու բռնվեք։ Ճամպրուկը հասցնենք տատիկին։ Սիրուն թռիչքեր։ Սպասեք, ես էլ եմ գալիս։ Շուտ վերադարձեք։ Ահա, երևում է այսօր չես մոռացել նախաճաշել։ Կամաց քշիր, դո, շունչս կտրվեց։ Արագացրու զեր, ուշանում ենք։
Գուցե տատիկին այդ ճամպրուկը պետք էլ չի։ Ձեր, եթե հոգնել ես, նստիր տանիքին։ Հետո երկար եք հանգստանալու, տատիկը հիմա իր ճամպրուկն է փնտրում։ Պինդ բռնվիր։ Գնում ենք կարճ ճանապարհով, թե չէ չենք հասնի։ Կարճ ճանապարհը ո՞րն է։ Հիմա կտեսնես։ Վերջ տուր ձեր, արդեն հասանք։ Բայց ով էր գոռում։ Ես հո երեխա չեմ։ Համարյա տեղում ենք։ Մնում է միայն սարն անցնենք։ Ինչու ենք ժամանակ կորցնում, եկեք թունելով գնանք։ Տունել մտնել չի կարելի, շատ վտանգավոր է։ Բա, ես էլ վախեցա։ Ոչ մի վտանգավոր բան էլ չկա։ Ասում էի, չէ, վախենալու բան չկա։ Էս ինչ լույս է։ Գնացքը, գնացքը, գնացքը։ Չէ, ավելի լավ է սարով գնանք։ Պետյա, Կատյա, ճամպրուկս, բայց ոնց այսքան շուտ հասակ։ Սա անօթաչու տաքսի է։ Շատ արագ է շարժվում, առանց նրա չէինք հասցնի։ Շնորհակալ եմ ճամպրուկի համար, չգիտեմ էլ թե առանց ձեզ ինչ էի անելու։ Հաջողություն։ Դե ինչ, գնանք տուն։ Խնդրում եմ, միայն ոչ կարճ ճանապարհով։ Սեղմիր գրանցվել կոճակը ու նայիր տուրբոզավրերի նոր սերաները։ Բայց այսօր վերջին սեանսն է։ Դու էլ էիր ուզում, չէ՞ այդ մուլտը նայել։ Չէ, Պետյա, մենք կինո չենք գնա։ Բայց ինչու, Կատյա։ Այս սրա համար։ Մենք չենք կարող նրան մենակ թողնել։ Ողջույն բոլորին։ Իսկ ինչու եք այստեղ նստած։ Մենք էլ ձեզ էինք սպասում։ Տատիկը գնացել է ատամնաբույժի մոտ, իսկ մենք պետք է Իպոլիտին հետևենք։ Դրա համար էլ ստիպված ենք այստեղ ցցվել։ Ուշադրություն մի դարձրու, ուղղակի Պետյան երազում էր կինո գնալ։ Դրա համար էլ բոլորից նեղացել է։ Իսկ ձեզ ոչ ոք չի կարող փոխարինել։ Ով։ Օրինակ ես։ Ես գիտեմ փոքրիկին, նա անտելացել է ինձ։ Ուրեմն մի քանի ժամով փոխարինիր մեզ, լավ, շուտով կվերադառնանք։ Իպոլիտ։ Իպոլիտ։ Ինչ է կատարվում։ Երեխաներ, կարող եք չթաքնվել, ես չեմ բարկանում, բռնեք ձեր գնդակը։ Իպոլիտ։ Ինչ ես անում, քեզ կարող են նկատել։ Մի վարկյան աչքս թեքեցի ու նա կորավ։ Ինչ։ Առանց խուճապի, դու օգնության կանչիր մյուս տուրբոզավրներին։ Իպոլիտը հեռու գնալ չէր կարող։ Ոչ մի տեղ չկա։ Գուցե տանն է թաքնվել։ Տունն արդեն տակնու վրա են կարել, Բուլ։ Չեմ հասկանում ուր կարող էր կորչել։ Իպոլիտն ու մորակույրն օրան մեքենա նստեցին ու գնացին։ Սպասիր Իպոլիտ։ Մենք կհասնենք նրանց։ Նույնիսկ չգիտենք, թե նրանք ուր են գնում։
Ուրեմն կբաժանվենք խմբերի։ Ռակ, դու չես կարող օգնել հետապնդման ժամանակ, այնպես որ անտառ վերադարձիր։ Ամենահետաքրքիրն առանցի ինձ։ Դու էլ ես մնում։ Տատիկը կարող է վերադառնալ նախքան Իպոլիտին գտնելը։ Տուրբոզավրեր առաջ։ Ինչ եղավ դո։ Ճանապարհը փակ է։ Նրանք այստեղով չեն անցել։ Պարզ է։ Հիմա էլ ստիպված եմ անիվը փոխել։ Անգիտես, սա մեր փնտրած մեքենան է։ Օ, պատկերացնում եմ ինչքան կուրախանան, երբ տեսնեն մեքենան ու Իպոլիտին։ Ոչույն, մենք նրանց գտանք մեքենան ու Իպոլիտին։ Ստիպված եք մեքենան վերադարձնել։ Անիվն էլ փոխեք, հա։ Այո, պետք է անիվը փոխել։ Էլ պետք չի։ Ալո, արևանգել են մեքենաս։ Ոչ, չէ, արդեն չէ։ Նույնիսկ անիվն է փոխված։ Այ քեզ հրաշք։ Հավանիր այս տեսանյութը, եւ մենք ավելի հաճախ կհայտնվենք։ Իսկ ինչու եք անտառում մենակ զբոսնում։ Կարող եք մոլորվել, չէ։ Ախր սա մեր անտառն է։ Սպասեք, մենք այստեղ ամեն ծառ ու արահետ անգիր գիտենք։ Այստեղ անվտանգ է։ Անհավատալի է։ Մենք արձակուրդի մեջ ենք ու ապրում ենք տատիկի մոտ գյուղում։ Իսկ մեր ծնողներն աշխատում են քաղաքում ու գալիս են միայն հանգստյան օրերին։ Եկեք ծանոթանանք։ Ես Կատյան եմ, իսկ նրանք իմ եղբայրներն են Պետյան եւ Իպոլիտը։ Իսկ ձեր անունները կասեք։ Ուրեմն, սկսենք։ Բոլ։ Մեզ բուլը շատ տաղանդավոր է ու քարտ։ Շշմելու է։ Տոր։ Մի քիչ դժգոհ է, բայց շատ աշխատասեր։ Անկի, ճարպիկ է ու արագաշարժ։ Անհավատալի է։ Թրակ։ Թրակն ուժեղ է, բայց շատ բարի։ Այ քեզ բան։ Զիլեր։ Եվ վերջապես դա։
Իրականում, հենց ինձնից էլ պիտի սկսեիր։ Դոն իսկական գեղեցկուհի է։ Օհո, Իսկ դու, քո անունն ի՞նչ է։ Այո, այդ ես եմ։ Ամենախելացին ու հնարամիտը։ Ընդունեք որպես հիշատակ։ Սա իսկական հրաշք է։ շշմելու բան է։ Բայց ո՞նց է ստացվել, որ ձեր մասին ոչ ոք չգիտի։ Ո՞նց եք թաքնվում մեր անտառում։ Չէ որ դուք հսկայական եք։ Ցույց տանք։ Ցույց տանք։ Ուշադրություն դարձրեք, արևային մարդկոցներ։ Դրանց շնորհիվ մենք ստանում ենք մեզ անհրաժեշտ էներգիան։ Բայց ո՞նց եք կարողացել ստեղծել այս ամենը։ Այնքան էլ հեշտ չէր։ Միլիոնավոր տարիներ պետք եղան։ Ուրեմն, դուք անընդհատ գետնի տակ եք կամ մեր անտառում չեք ձանձրանում։ Ախր աշխարհն այնքան մեծ է ու հետաքրքիր։ Երբեմն շատ ձանձրալի է։ Տխուր։ Զբաղմունք չկա։ Գիտեք, թե ինչ ենք անում այդ ժամանակ։ Բուլ, Տուրբոզավրեր, առաջ։ Այս տեսքով կարող ենք գնալ, ուր ուզենք։ Հանճարեղ է։ Սպասեք։ Ուրեմն ստացվում է, որ քաղաքում երթևեկող որոշ մեքենաներ իրականում ոչ թե մեքենաներ են, այլ դինոզավրեր։ Գժվելու բան է։ ուշադրություն, մարդ է մոտենում։ Գնալու ժամանակն է։ Կհանդիպենք։ Բարև ձեզ, Ստեփան Պետրովիչ։ Ողջույն երեխաներ։ Այս կողմերում սունկ չեք տեսել։ Չէ, Ստեփան Պետրովիչ, սունկ հաստատ չենք տեսել։ Լավ, մենք գնանք, թե չէ տատիկը կանհանգստանա։ Բարի ճանապարհ։ Անցյալ տարի այստեղից մի ամբողջ զամբյուղ հավաքեցի, իսկ հիմա ոչ մի հատ չկա։ Սա ինչ է։ Շատ հետաքրքիր է։ Սեղմիր գրանցվել կոճակնով, մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Այդպես, Բուլը հարցակվում է դաշտի կենտրոնից, գնդակն անցնում է թրաքին։ Տորը խփում է, բայց դարպասապահը ետ է մղում գնդակը։ Այսքանով խաղն ավարտված է։ Ինչպես միշտ ամենահետաքրքիր պահին։ Գնանք գնդակը փնտրելու, կգտնենք ու էլի կխաղանք։ Ես գտա, իմ ետևից։ Իմ ետևից։
Ինչ անուշիկն են։ Համաձայն եմ, բայց ոզնիով ֆուտբոլ խաղալ չենք կարող։ Եկեք մեր գնդակը գտնենք։ Սպասեք, իսկ եթե անց շև կա, գետը վարարի ու բոլոր ոզնիներին տանի։ Չէի մտածել։ Պետք է մի բան անենք։ Կատյայից հարցնենք։ Նա բնության մասին ամեն ինչ գիտի։ Այստեղ սպասեք, հիմա կգամ։ Կատյա, մեզ օգնություն է պետք։ Այնտեղ մայրիկ ոզնին է իր ձակուկների հետ։ Գետը նրանց կտանի։ Սարսափելի է։ Շուտ ցույց տուր նրանց տեղը։ Լավ, ինչ է եղել։ Եթե ջուրը բարձրանա, գետը ոզնիներին կտանի։ Ինչ կասես, եթե նրանց բույնն ուրիշ տեղ տանենք։ Նրանց տունն այստեղ է, չի կարելի անհանգստացնել։ Բայց ես մի միտք ունեմ։ Ոզնիներին տեղափոխել չի կարելի, իսկ գետը կարելի է։ Այդ ո՞նց։ Շատ հեշտ։ Մենք պատնեշ կկառուցենք եւ գետի հունը կփոխվի։ Տուրբոզավրեր, առաջ։ Տոր, այստեղ ջրանցք փորիր։ Թրակ, անտառից չորացած ցախ հավաքիր։ Դրանք պետք կգան պատնեշի համար։ Բուն, լցրու հողը գետի մեջ, հենց այստեղ։ Պատնեշն այստեղ է լինելու։ Թրակ, անկի, շարեք փայտերը։ Գերազանց աշխատանք է։ Կատյա, դու իսկական շինարար ես։ Այո, ես ամեն ինչ նկարեցի։ Փայտերը գցեցինք, ջուրը հոսեց։ Հիանալի է։ Հիմա շարունակենք գնդակի որոնումները։ Իսկ ձեր գնդակին ինչ է եղել։ Թրավ գնաց։ Ու մենք խաղը չվերջացրինք։ Հիմա կվերջացնեք։ Թրակը հարցակվում է, հարված։ Եվ դարպասապահը հետ է։ Հաղթեց ընկերությունը։ Ուզում ես նոր սերիալներն առաջինը դիտել։ Սեղմիր գրասվել կոճակը։